ինչպես որ խոստացած էինք, հայ հորիզոն ցեզի հետ է այսօր Kermesse-ի շաբաթավերջին, ուրեմն ինչպես որ գիտեք, Kermesse-ը գազմագերբված է Սուրբ Հagop առաջնորդանից Մայր եկեղեցվո հոգապարծության գոմե։ Հայ հորիզոն որոշեց 3 օրերեն շաբաթ գիշեր ներկա գտնվել եւ իսկապես պետք է ասել, որ շատ հաճելի է մթնոլորտը, գարձեք ժողովուրդը գարոցած էր քովքովիկալ դուրս ելել դուներեն եւ պետք է ասել, որ մեծապես գնահատելի է այդ ամբողջ աշխատանքը, որ Kermesse-ի հանձնախումբը դարած է այս շաբաթավերջին։ Alors, Madame la mairesse, bienvenue à notre Kermesse. Très heureuse d'être ici 2 ans plus tard, ça fait du bien. Mais écoutez, ça fait du bien de voir les gens qui sourient. Clairement, la communauté arménienne est très attachée à la Kermesse. Puis je les comprends parce que c'est familial, c'est festif. Il y a des commerçants qui sont là. Alors, je suis heureuse d'être avec vous, vraiment. L'année prochaine, on la veut sans masque. Et ça veut dire vaccination. Alors, j'invite tous ceux qui nous écoutent à aller se faire vacciner, bien sûr. Puis, qu'est-ce que vous avez essayé aujourd'hui? Alors, je viens de manger, je suis en train de manger un très bon sorbet à la mangue. Alors, c'est super. Mais il y a plein de kiosques ici. Il y a des loukoums, il y a plein de choses à manger. Puis encore une fois, j'ai envie de dire, il y a aussi plein de sourires. Et ça fait du bien au cœur. Merci, Madame mairesse. Bienvenue. Bonne soirée tout le monde. Bonne Kermesse. Welcome to our Kermesse. Thank you very much. It's nice to be here. We missed it, and we're so happy to be back. This is a beautiful day, lots of fun people, good music. It's nice to be part of the Armenian community. And what do you think about this coming wave that they're talking about the pandemic? Any precautions? I think we have to be very, very careful, but if we're able to have the celebration today, it's because everyone has been careful. So I hope today people will be careful, but have a very good time. They enjoy themselves, they eat, they dance, they be merry. That's very important, but they also have to be careful because we don't want to have another wave. We missed it last year. We're glad to be back this year. Let's make sure we don't put it in jeopardy. Կարևորագույն ցերնագներն մեկն է Մեծը Մոնրեալի համայնքին եւ բոլորս ալ գիտենք թե ինչ լավ նպատակի գծարա է Եկամուտը մեր ասկային վարժարանի փածերը փակելու գծարա է եւ ինչպես գիտեք մեր ասկային վարժարանը հբարտությունն է այս կաղութին անորոմալ ուրախալի է այն երևույթը որ վերադարձանք այս սովորության նաեւ արի թե որ ամբողջ համայնքը այստեղ հավաքվի ճիշտ է որ թիվերը նախկինը չեն բայց դուք լավ գիտեք, որ հազարավոր անցիկ մեկ շաբաթավերջի ընթացքին կհամախմբվի հոս եւ Մոնրեալի Kermesse բավական ջանցված է աշխարհով մեկ եւս։ Ուրեմն կմաղթեմ լիակատար հաջողություն եւ գուսամ որ կալդարի բոլորին բնականոն պայմաններում հետ շատ ավելի մեծ թիվերով անգամ եւս կանտիվինք հոս օգոստոսի կեսերուն։ Pareil, quel plaisir d'être parmi vous ici, et particulièrement cette année en personne là. Espérons de se débarrasser le plus vite possible de cette pandémie et que la vie normale, tous les Canadiens et tout le monde peuvent retourner à la vie normale. Puis comment vous évaluez l'effort qu'on a mis aujourd'hui? Écoutez, comme Arménien, vous êtes toujours distingué, que vous avez des efforts assez spéciaux. Si on parle depuis 1914 jusqu'à maintenant. Et ça, c'est que j'ai adoré que vous transférez ça comme héritage à vos enfants comme arméniennes et aux grands-enfants. Donc vraiment, c'est une fierté de voir la discipline, le travail acharné. Tout ce que vous voulez, ça montre, c'est une communauté qui contribue à ce beau pays et qui procède et qui contribue encore à notre économie par la création d'emplois, par d'avoir des gens comme médecins, comme ingénieurs,
comme avocat, vous êtes dans tous les aspects de la vie. Et ça, c'est une fierté. Et ça fait des Arméniens une communauté comme un élément essentiel du progrès et de la prospérité du Canada. Merci. فيصل كيف القهوة اليوم هون؟ اوه بتجنن ليكي قهوة أرمنية وهلا بعد شوي بدي اشتري فان أرمينيان نبيت أرمني بدي اشتري هلا pour enjoy it. Yes. وهذا على santé de tous les Arméniens. Merci صحتين. Welcome to our Kermesse, Melanie. It's a pleasure. I'm really happy to be here. It's been now 2 years that the Kermesse is, not happening because of COVID. So it's great to see the community. It's like actually seeing a family. I think soon you're going to start speaking Armenian too. I'm working on my Armenian classes, actually. So how do you evaluate the effort that we went through to make it happen? Well, you can see that there's a good vibe because people are happy to finally be able to see each other. At the same time, people need to respect the COVID measures. So people are being diligent, and that's perfect like that. Actually, they were very cooperative, the city, the police, so we can make this day happen. And we're very happy that you're here today. I would never have missed this. And any measures of prevention for potential upcoming another virus? Well, of course, we need to be making sure that we respect the public health advice. At the same time, I think that we can be proud of being in a country where people are highly vaccinated, one of the most vaccinated countries in the world. So, in that sense, my only message to people that are watching us right now is, if you haven't had your 2 doses of vaccine, please go ahead, because this is a question of being able to come back to a new normal, and also it's a question of being able to protect each other. Thank you very much. It's a pleasure having you. It's always a pleasure. Enjoy. շատ ուրախ եմ, որ հայ ժողովուրդը միասին հավաքված են եւ support կնեն եկեղեցիում, Սուրբ Հակոբին։ Ես էլ որ եկած եմ ժողովրդի հետ շփվել, շատ չեն կարող այս ժամանակներ շփվել, հիմա շատ լավ առիթ է եւ ուրախ եմ, որ ստեղ եմ հայ ժողովրդին հետ եւ շատեր լավալից եկած են, շատ լավ Փառք Աստծո։ Մեր հայ ժողովուրդը շատ support կնեն ինձի եւ Սենդորտի ժողովուրդը ամեն ինձ ասած են, որ կերտան քվել տան նոյեմբեր 7-ին եւ volunteer-ները ինձ տելեֆոն կնեն, որ օգտավետ են ինձի միջև են ժամանակ. Tellement beau. Moi, là, j'ai toujours été dans un milieu multiculturel, donc moi, là, j'aime ça. J'aime ça, puis j'ai l'impression qu'on n'est pas chez nous. C'est le fun. C'est comme si je suis allée ailleurs. C'est super beau. Puis entendre toutes les différentes langues, j'aime ça. Puis il y a beaucoup de monde de Laval aussi qui sont venus parce que le but, c'est pour notre école. Alors, comment vous évaluez l'effort et le but? Bien, je trouve que c'est super beau, surtout quand on voit tout le nombre de personnes volontaires qui se sont impliquées pour faire ça, des bénévoles qui travaillent, puis leur paye, c'est l'amour pour aider les gens. C'est tellement beau. C'est tellement beau. J'ai des frissons. J'ai des frissons. Comment vous trouvez Lydia? Est-ce que j'ai vraiment besoin de répondre? Lydia, c'est une de mes candidates merveilleuses. On fait une super de belle équipe, mais c'est avant tout une femme au grand cœur. Et puis elle fait bien dans le bon parti parce qu'on est un parti vraiment avec des gens de cœur. Et puis moi, c'est comme ça qu'ils me font mon branding. Femme de cœur, femme d'action, femme d'idées. Et puis on veut vraiment améliorer les choses pour les gens de Laval. Puis moi, ma formation en travail social, c'est ça, c'est toujours
toujours les gens au cœur de tout. Et puis, elle est très modeste en ce moment. J'aimerais juste dire comment elle a aidé les nouveaux arrivants des autres pays pour faire la traduction de documents en français pour les gens qui ne parlent ni l'anglais ni le français, des Arméniens, entre autres aussi, qui ont voyagé ici au Canada sans connaître un mot l'un de l'autre. Alors, c'est beaucoup dédié dans ça. C'est une mère de 3 filles. Alors, elle a beaucoup d'expérience. Elle a été consultante pour des entreprises. Et on est très fiers si on pourrait avoir une mairesse à Laval, la première historiquement. Oui, alors dans notre équipe, on a plusieurs femmes, même plus de femmes que d'hommes dans notre équipe. Alors on voit vraiment la nouvelle génération, les choses changent. Pour le mieux, j'espère bien. Merci beaucoup d'être ici. Puis elle avait raison, vous étiez très modeste. La simplicité. Je trouve que c'est exceptionnel le travail qui a été fait ici par les organisateurs, les organisatrices. C'est bien fait, on a des kiosques intéressants, le chapiteau est là si jamais il y avait eu du mauvais temps. C'est tout bien séparé. Je trouve que dans les circonstances, là, vous êtes exemplaires. Continue to wear a mask. I have my little Armenian mask and, get vaccinated. This is the best thing everybody should and could do. If everyone is vaccinated, we are all safe. Ինձամար այս հավաքը խրախուսիչ հավաք մնե, այս հավաքի մեջ կդեսնեմ մեր Մոնրեալի քաղաքի գենսունակությունը, գարորդ գա բոլորի թեմքին, անցյալ տարի չկարծան հավաքվել այսպես, ուրախ եմ, որ այս տարի այսպես բավական մեծ թիվով ժողովուրդը եկած է վայելելու այս հավաքը, իսկապես հայկականություն կփուրե։ Հաճելին է նաև գենսական է օգտակարությունը, որովհետև այս Քերմեսի հասույթ ամբողջությամբ դպրոցին կհատկացվի։ Եվ դպրոցը մեզի համար ամենեն հիմնական խարիսխն է հայորեն ապրելու և գոյատևելու։ Վարձ կգադար բոլոր անոնց, որոնք իրենց նպաստը կբերեն, թե նյութական, թե փարոյական, իրենց ծառայությունը կբերեն այս ցերնարգի հաջողության։ Այս հայրով նաև հորիզոնին ես հաջողություն կմաղթեմ, որ իսկապես մեր ժողովրդին համար սիրելի ցայնացպրումի աղբյուրը մնե, որ կքաղե քաութային, միջազգային հայրենական լուրեր, օրհնյալլակ։ Շնորհակալություն, ծեր ալվարց կգադար։ Շնորհակալություն։ Այս դարվա գեստումեսը գարզմագերբելը բավական դժվար գործ մներ, որովհետև օրենքները COVID-ի պատճառով ամեն օր կփոխվեին գոր եւ մեր անձնախումբը խնդրանալի գործ դարավ, որ աս հաջողցնե։ Եվ միևնույն ժամանակ մեր ժողովուրդը, մեր սպոնսորները բավական ձևով մեզի օգնեցին եւ անոնց պետք է անպայման շնորհակալություն հայտնել։ Եվ միևնույն ժամանակ գրցանք դոմսակները ձախել, 3 բավական թիվով ներկայություն կար, այսօր ինչ-որ գիմանամ գրեթե 900 դոմսակ ձախված է, վաղը ձևը փոխեցինք, որ քիչ ավելի երկար կրնան մնալ, բզդիկներն ալ, ծնողներն ալ, վաղը քիչ ավելի բաց պիտի լա, այս տարի ստիված էինք տիկետները օնլայն ձախել, քիչ ադեղը բզդիկ դժվարություններ կար, գազམ་ագերբական, բայց ամենը լուծվեցավ, այսին թիրուչությամբ հանձնախումբը ընդունեցին ժողովուրդը եւ գրցանք անոր չեր գրծած տիկետ կնել, չեր գրծած օգնել եւ եկան մդան եւ լավ ժամանակ մանցին։ 3 բավական մասնակցություններ կար փոքր տուրնեմենտ մնալած էին
Աս ամենը շատ կարճ ժամանակի մեջ եղավ եւ շատ մտահոգեցուցիչ էր, որովհետեւ չէին գիտեր, որ ովևէ մեկ վարյան ինչ կրնա բադահիլ։ Նորա սկսելով ուրբաթ գիշերվնե ինչպես անցավ երեք գիշեր։ Շատ լավ անցավ, փոքրին շատ մարդ կար, ջաշինալ, ամեն մարդ գարձես թե դարիներով իրարու չենք տեսած եւ քովի եկանք ամեն մարդ օրենք հետևելով, շատ աղոր գիշեր մանցուցիկ միասին։ Աս բաբլներու խնդիրը հասկացավ ժողովուրդը։ Քրետ է հասկացան համար, բայց վնաս չկա, ամեն մարդ կհետևի գոր COVID guideline-ները եւ շատ լավ կանցրի գոր։ Իսկ մթնոլորտը ինչպես է։ Մթնոլորտը շատ ջոխ է, ժողովուրդ իրարու չտեսած, դարի ու գես է եւ արիթմը եղած է, որ ամեն մարդ քովի կա, առաջին էվենտն է, որ եղած է մեր քաոթի մեջը եւ ամեն մարդ դբրոցը իրեն ցիրդինգ խոսի եւ գուզան օգտակարը լալ եւ Kermesse ամենեն լավ միջոցն է, որ գնանք օգնել դբրոցին։ Էլովստայմ շատ ներվեզ էիք եւ գարտ ժամանակի մեջ կազմակերպեցիք, բայց արդյունքները որ կտեսնեք քոհեք։ Մենք իրական շատ քոհենք, ժողովուրդը մեզի they trusted us եւ ամենը եկան, մեզի գնակ կեցան ամեն մեր սպոնսորները, մեր հանձնախումբը շատ լավ աշխատեցան, volunteer-ները, սպոնսորները կան, որ առանց մերին հարցնելուն, ըստին որ Kermesse կա, գուզենք օգտակարը լալ, sponsorship, շատ ուրախ ենք ամեն մարդ է։ Շատ ըսկացված ենք, որ մեզի երկու ամսվա մեջ այնքան մարդիկ մոտեցան եւ մեզի օգնեցին։ Իրական շատ եւ շատ շնորհակալություն կհայտնենք ամենուն, որ իրենց եկան։ Մենք չզարգինք իրենց տուրը։ Մենք այլ ուրեմն ցեզի շնորհակալություն կհայտնենք, որ դուներեն դուրս անեցիք ժողովուրդը։ Շատ շնորհակալ ենք ձեր վարձ կգադար։ Մերսի Թամար, մերսի։ Շատ բաներ կանելու, ջամ կա եւ ջաշերը շատ համով են։ Արից կլա, որ ընկերներոդ հետ խաղաս եւ շատ ուրախ ժամ կանցնես եւ մյուզիկը նագնաս բարել։ Կգարձեմ, որ ժողովուրդը, հայ ժողովուրդը ասում է ուգես տարի է COVID-ը նեղություն գսրացին այլևս, ուրեմն հոսքալով շատ ուրախ են, սրտենին բացվեցավ։ Մոնտրեալի ժողովուրդը աշխուժ ժողովուրդ է, իմ առաջին կալիս չէ, այսքանի անգամ եկած եմ, շատ աշխուժ ժողովուրդ են, մեր հայեր են։ Իսկ ցուկը ինչպես տեսակ Մոնտրեալը ընդհանրապես։ Արդեն մենք կսիրենք Մոնտրեալը, հայությունն նույնպես շատ լավ մարդիկ կան, շատ ուրախ եմ, որ գտնվի ոստեղը։ Ինչպիսի երգեր երգեք հայր եւ դղա։ Մենք ընդհանրապես սիրային եւ ժողովրդային երգեր երգենք, ասկային երգենք, դեղին ամեմատ ասկային երգենք, այո։ Իսկ դուք նույնպես դղաս։ Նույնպես։ Իրեն ճամփան, բաբայս ճամփան կշարունակեմ։ Ես լսած եմ ձեր երգը միասին շատ հաճելի է մտի գնելը ցեզի։ Հիմա լայվ կլսես իրեն։ Շատ ուրախ ենք մենք որ մեզի արիթ տվին այս ֆեստիվալին, որ մաս կազմենք։ Շատ շնորհակալ ենք Sourp Hagop եկեղեցու Kermesse հանձնախումբին։ Անսահման շնորհակալություն։ Իսկ միշտ երգիչ եղած եք ձեր ընտանիքի մեջ։ Այո, մեր ընտանիքի մեջ կան լավագույն քույրս կա լավ է, ցայնը շատ լավ է։ Արդեն ես 35 տարի երգեմ։ Դրաս հիմա իմ դերս պիտի ելը ասված ուսենե, աղջիկիս սայնը լավ է, շատ լավ է, այսպես պիտի կարենք։ Ուրեմն տուն ընտանիքի մեջ մեծած ես, որ միշտ մյուզիկ երաժշտություն եղած է, միշտ որոշած է երբստիկ դարիք հետ երգիչ չլալ։ Չէ, ես չէի որոշած, որ երգիչ պիտի լամ, բայց գսեի երգիչ պիտի լամ, որով գիտեմ բաբաս երգիչ է, գուզեի շարունակել, բայց իրական անան եղավ, որով չէի ուզեր, բայց մեկ մոմենտ գուզեի, բայց սկսան է շատ սիրելուս, այ արդեն 4 տարի է երգեմ գոր, ամենը իրեն տեսնալով, Ինչպես գորոշեք, որ մեկ երգը ավելի սիրված է եւ ինչպես կընտրեք ձեր ընտրությունները երգերու։ Երգընտրելը շատ մեծ վարպետություն ուզե։ Երգիչին վարպետը լալ պետք է գիտնա ինչ երգ գզատ պիտի երգե, որ իր ցայնին վայելե։
ամեն ինչ երգ չգնան։ Հիմա երգիչներ կան, որ հիմա ես գրեթե ամենուն երգերը երգեմ։ Լա Հարութ, լա Պոլ, լա Դիս, ոյ մեկ հայաստանյան երգերը երգեմ։ Արմենն ալ գճանա, որ ես ալ իրեն քիչ մը գխրադեմ, որ աց երգը գվայլեց այնիդ։ Ինքը գուզեր երգել, բայց գամիշնար, վերջ ես իրեն ըստիվեցի, at ամիշնալը վրային կնաց, հիմա պետք է որ այլս պարցանա, ասզոր ամանով։ Արմեն, ավելի հայաստանյան երգիչները գսիրես կամ սպյուրքի։ Երկու նագսիրեմ, բայց Հայաստանին ամդիկ կնեմ, Պոլին երկերն շատ մդիկ կնեմ, շատ կսիրեմ։ Ամեն դեսակ երկ մդիկ կնեմ, բայց գրեթե ամեն դեսակակ երկեմ։ Լավ երկշներուն մդիկ կնեմ։ Իսկ բանդը ինչպես ընդրած եք։ Բանդը հովիգը 5 տարի է աշխատի արդեն հետս։ Հիմա ոս փոխադրվեցանք ավելի հիմա ուժեղ մի դելա, որով Toronto մնացած ադենս փորձի գարիկ չենք կրնարել։ Հիմա որ ամեն շաբաթ փորձ կնենք որ օրը օր ավելի լավ դելա։ Երաշտությունը երկը փորձով առաջ կերտա։ Շատ շնորհակալ ենք, բարի եկած եք եւ հաջողություն։ Մերսի շատ, նմանավես։ Thank you, մերսի շատ։ Գերմեհեր ուրեմն ինչպես որ գիտենք դարեգան ավանդական Kermesse-ն է, բայց այս տարի գարձես դրամատրությունները նույնը չեն ինչպես ամեն տարի եւ ծեվով մատ հանցավորի սկացումն ալգա որ այսինքն մենք ինչպես կնանք հոս հավաքվիլ քեֆնել դագավին Արցախի բادرազմը թարմ է մեր մտքերում մեջ բայց հագարակ անորը սպյուրքի մեջ կյանքը պետք է շարունակվի ինչ է ծեր պատկամ այդ մասին անգեզ ասած ես ուղղակի Kermesse-ի նպատակին գնայիմ, ճիշտ է, այդ ցավը դակավին գա, բայց ամենից Kermesse-ը միշտ եղած է ոչ թե Kermesse-ներու սիրուն, այլ այս վարժարանին բավական գոգիկ գումար ապահովելու համար։ Առավել ևս հավելյալ բաժին մգա, որ հետ կովիդային կամ նվազագույնը միջանկյալ կովիդային այս առիթը օգտագործելով կաուտը կովկովիկա և ինչ-որ բահմը մարդիկ իրար երես տեսնեն, այսօր շատերը երկու տարի է ջեն տեսնված, կնամ եսի մորինակ ստալ, բայց ընդհանրապես նաև երորդ գետմը, որ Kermesse-ը միշտ բան է եղած է, ժամատրավայր է եղած է մեր քաղաքակետներուն ասենք, բոլոր մագարտակներուն վրա, քաղաքապետական, նահանգային թե տաշնակցային և այսօր ընդհանրապես այդ բաժնով է, որ սպաղած էինք, բավականին տեսակցություններ ունեցանք, նույնիսկ ժողով ունեցանք առանցնագիվ, որ առաջ տանինք ճիշտ այն հարցերը, որոնցմով մտահոգ ենք Արցախ, ռազմակերիներ և այլն և այլն։ Այս բոլորը նկատի առած հասկանալով և զգալով հանդերձ, որ դրամատությունից չգա այսպես կոչված ուրախության բանի, բայց նշած գետերս եթե կովկովի տնենք հասկանանք, որ ինչ-որ բան պետք է շարժի և այդ բարունակի մեջ է, որ պետք է դիտենք հարցերը։ Ուրեմն ընկերներ այսօր ծեր քաղաքական հանդիպումներուն իբր հետևանք ասենք ինչ է ծեր պատկամը ժողովրդին գալիք ընտրություններուն մասին։ Գալիք ընտրությունները տաշտակսային ընտրություններ են, որ գնախադեսվի ամսու 20-ին, սեպտեմբերի 20-ին ուրեմն գայացնել, այսօրվա մեր հանդիպումներուն մեզ մասը այդ զիրի մեջ նաև եղան, սակայն ինչպես ասի, մեր հանդիպումները անպայմանորեն միմյան նախընտրական բանով չէր, որ այսինչ կամ այնինչ թեկնածուին զորակցենք, այլև նաև բնականաբար պիտի տնեինք մեր օրագարկներուն օրագարկը, որ Արցախն է, Հայաստանն է, առաջնահերթությունները և այս սկզով նաև շեշտեցինք մանավանդ նախարար Ժոլիի այդ հանդիպման,
որի ռոտա մեջ ժողովում էր, հատուկ բադվիրակ, Հայաստանի հատուկ բադվիրակ բարոն Ստեփան Դիոնի առաքելության, ուրեմն բնորոշիչները, մեր առաջարկներ ինչ պիտի լան, ինչ կգնգալենք եւ այլն եւ այլն։ Սա բոլորը հասցեակրեցինք ասող քանի ժամերուն տասկին, որու հետ որ գրցանք այս պատկանավորներեն կամ քաղաքագետներեն տեսնվել։ Ես կգարձեմ, որ վերջ-վերջո իր արդյունքը պիտի ունենա։ Պետք է մեր համայնքը ինչպես միշտ մեծ թիվով քվեարկության է, որովհետև այդ բոլորը հաշվի կառնվին եւ հոս է որ որոշիչ կդառնա, որ մենք ինչքան բարձրացան գտնանք խոսիլ որևէ կառավարության հետ, եթե այդ մեկը բաբանողական է, ազատական է կամ նոր դեմոկրատ է, եթե մեր համայնքը որ բախտադած այլ համայնքներու, մեծ համայնքներու թիվը աչափ մեջ է, բայց եթե քվե կրնա հանել, արդեն ինքնին մեծ դրամակրուխ է, որով մենք ալ կրնանք շատ ավելի մեծ ցայնով բարձրացնել բանջները կահոտին այս ընտրյալներեն կամ աբակային նաև ինչու՞ չէ կառավարության մաս կազմող նախարարները։ Շատ շնորհակալ ենք ձեր վարձկադար։ Ընտրեմ բոլորի։ Գտեսեմ, որ ամեն տարի չես պաղցներ Մոնտրեալի Kermesse։ Այո, ես միշտ կուքամ եւ քաչալերեմ եւ շատ ուրախ եւ հբարդ եմ, որ միշտ կուքամ Սուրբ Հագոպին համար հետ ամեն մարդ տեսնելու եւ բարեկամներս տեսնելու, որ շատ օծեն չեմ տեսած Մոնտրեալի մեջ եւ միշտ շատ ուրախ եմ, որ Մոնտրեալ կուքամ եւ հայ շրջանակի մեջ լամ։ Իմ շատ սիրտիս մեջ է Մոնտրեալը միշտ եւ միշտ Մոնտրեալ կմտածեմ Թորոնտոյի մեջ։ Բարձր կքննադեմ հանձնախումբին կորձը, որ աս պայմաններուն դա կրծավ ապահովական պայմանները նաև հարկելով հրամցնել ասիկա, ինչպես գիտեք, մեր դպրոցը պետք ունի միշտ նյութական օժանդակության եւ կարծեմ քաղուտնալ անհամբերեր իդ իրար գտնելու եւ հիմա լավակույն արիտները մեկը եղավ, ուրեմն շատ ուրախ եմ, որ ասկայն մեծ թիվով ընթարաճեցին եւ նայինք կալիք տարիներուն ինչ պիտի ելա։ Սետա աստարի ուրեմն ինչ որ դեսանք, լսեցինք, municipal election-երուն գմասնակցիկ կոր, ուրեմն ինչ ունի սսելիք այդ մասին։ Ուրեմն որոշեցինք, որ պետք է որ municipal election-երը այս տարի նոյեմբերին պիտի լան եւ ինչպես որ գիտեք բարոն Արամը պիտի ցկե, ուրեմն անպայման որ կարևոր էր որ հայ մեկը դեղ առներ եւ մենք հարմար տեսանք, որ ես լամ, ընտանիքս ալ հետս է եւ ուզեցին, որ անպայման որ ասիկա հաջողցնենք, պիտի փորձենք։ Ռաֆի իբր ամուսին վստահ եմ պիտի կաչալերես սետային։ Անշուշտ պիտի կաչալերենք, մենք իր գողքին ենք, մենք իրաց որոշումը միասնապար որոշեցինք եւ մենք իրեն միշտ գրնակ պիտի գնանք եւ ինչպես որ բոլորս, բոլոր հայերը, բոլոր քաղուտը պետք է որ նեցուկ կնայրեն, որ հաջողցնենք այս ընդրությունը, սետային ընդրությունը լավալի Ռենո շրջանի կոնսեյե բաշտոնին։ Մամային ինչպես պիտի օգնես։ Ամեն ծևով, հալաշոֆյուրություն, պորտապորտ, ամենը։ Բրավո, հաջողություն սետա։ Մերսի, շատ շնորհակալ եմ, որ արիթը դվիր։ Դեսնեմ, որ դերև դիգին այսօր մուտքին բավական աշխատեցաք, ինչ ունի կսելիք մուտքին, քանի հոգի մտավ այսօր։ Երկու հատ բաբլ ունենք 500 հոգի ամեն մեկը, մինչև հիմա եւ թեր գանուխ է 900 հոգի ունենք, 1000 հոգի capacity-ով բանով,
Ադիա առանց բան անոնք որ ժամանակին գուտան գորփան, ասե 100 հոգի ավելի ադոր համար, so 1000 հոգի չափենք, so մեկ բան գուզեմ ասել հանցախումբը խնդրանալի կորձրած է, երկու ամսվա մեջ ասամենը գազվանգերբեց, շատ հաճող իրենց կնադենք, իրենց կորձը անուններ չեմ ուզեր դալ, որտեղ բազմաթիվ հոգի դված են, իրենց ժամանակի եւ խնդրանալի կորձրած են, եւ սպոնսորներն ուզելով եկան բութ ուզեցին փանալ եւ կաչադարել մեզի, so շատ հաճող, շատ ուրախ ենք եւ պետք ունենք ասիգա մանրամասն COVID-18 ամսվա COVID-ի բանը որ Կրիստին, տուն ժողովրդին դրամատրությունները ասանք փոխված տեսար, գարձես գարոցած էին։ Գարձեմ շատ ուրախ են, մտնոլորդը նայ գտեսնաս ու ամեն մարդ ուրախ է, ջաշերը համով են եւ ամեն մարդ ուրախ է որ գրցան կալ եւ ասանք քիչ օտնալ խենթենալիք։ Հայ հորիզոն ցեզի հետ այսօր նորագարույց checkpoint հաստատութեն են ներս հոսենք, որովհետև ցեզի հետ կուզենք բաժնել այս շատ քեղեցիկ հագուստեղենները ամեն կատեգորիի մեջ դղամարդոց գիներու, բադանիներու, նույնիսկ նորածիներու, ինչպես նաև աքսեսուարները եւ այս շատ քեղեցիկ ֆուլարը, որ այսօր ես հագված եմ։ Ուրեմն միասնապաշրջինք եւ ծանոթանանք այս մեծականագի քինով հարմարակույն հագուստեղեններուն։ Բարև, welcome, լալջամիա։ Ընկերությունը կգոչվի Nasri International եւ ջանցված են, որովհետեւ բավական տարբեր բրենդներ ունին եւ կբաժնեն շատ հայտնի խանութներու Մոնտրեալեն ներս եւ Կանադայի տարածքին նույնիսկ։ Բարի եկացեք checkpoint։ Oui, notre magasin Checkpoint, ça fait 3 mois déjà. C'est un premier pour nous, en détail, parce qu'on était grossiste. Nous, on est grossiste. On a commencé tout notre business avec grossiste et puis maintenant, après la pandémie, on a eu le besoin d'essayer d'ouvrir un nouveau magasin. Alors, ça fait 3 mois, on est content. Oh, the product, we are specialized in all departments. Ladies, men's, kids, nightwear, sleepwear, loungewear, sportswear, all the departments. We are strong in that all department and we have stock for all department. Underwear also very good and the people very happy here to find the store with the quality and with the selection of the goods. On a plusieurs catégories. On a enfants, bébés, femmes et hommes. On a sous-vêtements, vêtements chic sport, maillot de bain, pyjama. On a vêtements du sport. On a serviettes de plage. On a pour tout. We have the quality, excellent quality, cotton spandex, rayon, micro-polar. Now the winter is coming. A lot of pyjama, homeware, and they are all kind of fabric you can imagine we are doing. And all the quality is excellent and the price is excellent. This is the most important, I think, people looking for the price. And our price, not from now, always it was in our mind to have the best quality with the best price.
On a coton 100%, on a polyamide, on a bambou. C'est le tissu, c'est magnifique. Même si il y a personne qui suait beaucoup, ça respire le tissu, il ne colle pas sur le peau. On est arménien catholique, mais origine de Mardin. Les deux côtés. Mon mari aussi et moi aussi. Les deux côtés de Mardin, après Syrie, après mon mari qui est arrivé en premier, et moi je l'ai suivi. Puis on est toutes les 4 enfants travaillent dans la compagnie aussi avec nous. Alors on est chanceux parce que il y a le relève. S'il n'y a pas de relève, c'est pas facile, mais on est content de ça. بدي لك مقولة بالحلبي نحن بنقولها إنه شكرنا حاله ما منه خير بس تعالوا شوفوا جربونا وشرفونا تجدون ما يسركم تعالوا وجربوا وشوفوا أنتوا الحكم. Nos 4 enfants, ils ont tous étudié ici. Ils sont des merchandisers, des designers et puis ils ont beaucoup de goût. On est chanceux et on a des vingtaine de designers qui travaillent avec nous. Et c'est tout dessiné ici. Toute la production, le suivi de production, tout est fait ici, sauf la production, il est ailleurs. نحن كتير يعني بنخدم الزبون لأقصى الحدود. التبديل عنا 14 يوم تبديل. الأسعار كتير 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 مدروسة وكتير رخيصة. On est fiers de notre tout accomplissement, tous les vêtements qu'on produit depuis tellement des années. Je pense à Québec et au travers Canada, beaucoup de gens, ils ont porté nos vêtements. Checkpoint, c'est le magasin, il s'appelle Checkpoint, mais on a plusieurs marques de commerce. On a des compagnies de maillots aussi qui est très connue, Everyday Sunday. Ça aussi, on vend en ligne. Et puis on vend aux des détaillants. On est connu pour nos qualités, prix, travail acharné et puis on aime servir les gens. Alors ça, c'est un point aussi important. On ne sent pas qu'on travaille, on sent qu'on produit, mais on est content. Si les gens sont contents, nos clients sont contents, on est content. Գալերի Սեն-Լորանի շուգայի մեջ կգտնվի Checkpoint հաստատությունը եւ ճիշտ կանադեր չհասած կսպասենք ցեզի։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր հյուրը 25-ամյա ամերիկահայ երդասարդ Tcholakianն է։ Քայլը հասակ արած է Սան Ֆրանցիսկոյի մեջ, ուր ստացած է իր Master's Degree-ն Science-ի մեջ in Public Health and Law from University of California, San Francisco։ Անցյալին Քայլը 1 տարիով Հայաստան փոխադրված էր աշխատելու եւ բարեկարգումներ կատարելու երկրի առողջապահության մարզին մեջ։ Անցյալ դեկտեմբերին սակայն հետ Արցախյան պատերազմին անդարձյալ կմեկնի Հայաստան եւ իր անձնական միջոցներով Շուշիի եւ Հադրութի դարհանված ընտանիքներուն օժանդակություն եւ ամանորյա նվերներ հասցնելու նպատակով։ Բարև Քայլ, ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Նմանապես շատ ուրախ ենք, որ մեզի միացաք այսօր։ Քայլ, ուրեմն դու մեկ անգամեն այսպես ուրեմն որոշեցիք հայրենիքը ցեզի կանչեց եւ դեկտեմբերին կացիք Արցախ եւ այս անգամ օժանդակություն հասցնելու արցախցիներուն։ Ինչպես եղավ այդ որոշումին եկաք։ Գրնաս հայերեն խոսիլ կամ անգլերեն ազատես։ Հա, իմ հայերեն լավ չի, բայց պիտի խոսի շատ։ Can I speak in English at all? Of course, go ahead. Okay. It's best to speak in Armenian, but I want to answer as best as I can. Sure. I was very inspired to go back to Artsakh. I had lived in Armenia and Artsakh for about a year with the birthright program largely, and then on my own. And I made many friends in Shushi, Stepanakert, Martuni, and Hadrut. And many of them were affected dearly and gravely in some cases. And I felt like I should go back after the war and bring materials, money, and Christmas toys to those affected. Mm-hmm. And
How did that work out for you? How many families were you able to help? Well, I started a Give Butter fundraiser, which is similar to GoFundMe, and we raised about 11,000 US dollars, and I was able to help 19 families directly and about 4 or 5 indirectly. So in total, we helped 23 families. In some cases, that would be just money. In some cases, that was food, money, and Christmas toys for the kids, clothes for the winter. So we were able to help a lot of people, luckily. Mm-hmm. And how can you describe to us the situation after the war when you were there in December? Oh, it's very depressing. Obviously, we lost a lot of land, but we also lost a lot of people. And the spirit of the people is, it's not the best it could be. It's very sad to visit all these families that have really lost everything or lost their loved ones. The situation for them, I don't know what it will be like in the future. It's very precarious. It is safe for now in Artsakh, but it's obviously something that could change any moment, and I don't take it for granted. So I'm very concerned. Mm-hmm. And your work had to do with the healthcare system. Were you able to help any families in that field? When I was in Armenia before, I worked with the Deputy Minister of Health on the new tobacco legislation and other health priorities, and those actually just went into effect. And so I think indirectly that's helping a lot of people, whether they know it or not. On this trip, I was able to bring some medical devices that were taking a long time to ship. And I was able to get them through customs faster than shipping. And I brought it to a hospital that was treating veterans and COVID patients as well. So we were able to help on that front too. Mm-hmm. And Kyle, you were born and raised in the United States, San Francisco. How do you describe your childhood, and how was it like growing up as an Armenian in USA? So I'm half Armenian. My mother's Italian, and I'm Italian American, of course. And I felt very disconnected as an Armenian, but also not accepted necessarily by Otars or non-Armenians, let's say. You know, I was growing up during the Iraq War, and there was a lot of xenophobia in America as a kid. And my last name, while to Armenians is obviously not so complicated or long, to the Johnsons and Smiths of the world, they would make fun of it and insinuate I'm from the Middle East or Iraq, whatever that means. I mean, I don't take that in a bad way, but you know, it was hard to fit into any specific group with that in mind. But I think I turned out okay. So we think so too. Okay, Kyle, thank you very much for this opportunity. Do you have any last words to say about this people who tend to do the same kind of work you're doing right now, helping people? Yes. What I did was a rather unique situation. I didn't try to create an organization or an NGO that's doing something that ARS, COAF, 1,000 Dram are already doing, AGBU. I say that unless you have a specific situation and friends that you know you're going to go help, like I did, partner with those established organizations because they have a lot of great people doing great work, and we don't need a brand new organization without experience and logistical support competing with our entrenched organizations. And if I may add just one other comment to more our Canadian and American viewers, Armenians especially. There's a lot of political division, obviously, right now in the Armenian community, both outside and in Armenia. I will say
I think until you meet people that have lost their homes, their legs, and or their lives, and you see that they were basically put out there with no support, and they really had no chance, it makes you angry, and you don't want to get into these kind of almost immature debates. You just know that there's a right and wrong, and what the government did to these people is very wrong. And I don't know how they can forgive the people that let them down. It's very sad. It is. Okay, Kyle, so what's your future plan? Are you planning to go back, or someday do you plan to go and live in Armenia? I would like to. I think that's the ultimate next step as a diaspora and as a nation. Israel lost a very bad war in 1967 and 73, and there was a big shift of diasporans moving back. And I hope that Armenia, not to compare ourselves with them on other things, but I hope that Armenia can have a similar revitalization. And I hope to go back and move permanently or semi-permanently. I do intend to go back soon, just not during the peak summer months, because I think a lot of people will be going there at that time, and COVID's not necessarily resolved. So hopefully I prefer to go then. when I prefer to go when the tourists aren't there. I prefer to go when others aren't. So let's say maybe fall. Okay. Okay, Kyle, thank you very much. So we wish you all the luck and continued success in the work that you do. Thank you so much. God bless you, and best of health.